Արև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Մայիսի 9-ին տեղի ունենա Արեմտյան Հայաստանի ընդհանուր թռուչունը խորակիրով Zoom կոնֆերանս։ 1920 թվականի մայիսի 3-ին Արգենտինայի կառավարությունը ճանաչեց Արեմտյան Հայաստանի Հանրապետության անկախությունը։ Չաբուշօղլուն խոսած է հայ-թուրքական սահմանի ճշտման հարցով հանձնաժողովը ստեղծելու հնարավորության մասին։ Հարցազրույց պատմաբան Աշոտ Հարությունյանի հետ։ Կոստանդուպոլիսի մեջ խորձող Սուրբ Փրկիչ հիվանդանոցը որպես հայկական գարույց գործընթնելու վտանգ ունի։ Վիեննայի մեջ տեղի ունենա միջազգային քիդաժողով Արցախի հուշարձաններու խնդիրի շուրջ։ Մշոջարնդիր հսկա ցերակիր Մադյանի պատմությունը։ Սիրելի հայրենագիտներ, սիրով կհրավիրենք ձեզ մասնակցելու մայիսի 9-ին կայանալիք Արեմտյան Հայաստանի ընդհանուր թռությունը խորակիրով առցանց կոնֆերանսի 7-րդ նիստին։ Կոնֆերանսի բանախոսն է Արեմտյան Հայաստանի նախագահ, Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աղափրահամյանը։ Կոնֆերանսը կկատարվի հայերեն լեզվով։ Սկիզբը ժամը 9-ին Երևանի ժամով, մասնակցության համար կրանցվիլ հետևյալ հղումով։ Արեմտյան Հայաստանի իր առաջին ճանաչումը որպես պետություն ստացած է հայերու թեմիրակորձված ցեղասպանութենեն յետ 1917 թվականի թեկնեմբերի 29-ին Ռուսաստանի կողմէ։ 1919 թվականի մայիսի 15-ին կառավարությունը կազմավորվել է յետ Բողոսնոբարի նախակահությամբ տասնագից դերություններու քերակույն խորհուրդը դեֆակտո ճանաչեց ամբողջական Հայաստանի Հանրապետությունը։ Այնուամենայնիվ շատերը հավանաբար չեն գիտեր, որ Արգենտինայի պետությունը 1920 թվականի մայիսի 3-ին Իպոլիտո Իրիգոյենի նախագահությամբ ճանաչած է Հայաստանի Հանրապետությունը որպես ազատ և անկախ պետություն։ Արգենտինայի և Հայաստանի ընդհանուր պատմության մեջ մայիսը ամիս մն է, որը ընդմիշտ միավորած է երկու ազատ պետություններուն, շնորհիվ Արգենտինա-Հայ համայնքի ղեկավարության։ Նույն ամփոփությամբ հասանելի է մեր գայքին։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն անդրադարձած է Հայաստան-Թուրքիա երկխոսության գործընթացի շրջանին գայանալիք հադուկ ներկայացուցիչներու երրորդ հանդիպման։ Չավուշօղլուի խոսքով հադուկ ներկայացուցիչները Վիեննայի մեջ գայանալիք երրորդ հանդիպման նույնպես պիտի քննարկեն տարբեր քայլեր, որոնք կարող են իրականացվել հարաճիգա գործընթացին։ Սահմանը կրկին ճշտելու հարցով պայմանավորվածություն կար, այդ ինչպես պիտի կատարվի։ Օրինակ, համատեղ հանձնաժողով պիտի ստեղծեն։ Ադրբեջանի հետ համատեղ հանձնաժողովը ստեղծելու որոշում կայացուցած են, ասաց Թուրքիա արտգործնախարարը։ Այս արդյոք կարող է առանց նախապայմաններու թիվանագիտական հարաբերություններ ու վերականգնման նման արդյունքներ են մեկը ըլլալ։ Western Armenia TV-ի եթերով պատմաբան Աշոտ Հարությունյանը խոսեցավ Արցախյան 44-օրյա պատերազմեն յետ Ադրբեջանի գոմե բռնազավթված զարածքներեն Հայաստանի Հանրապետության եւ այլ երկիրներու մեջ ժամանակավոր բնակություն հաստատված բնակչության ընդհանուր սպասելիքներեն, նշելով, որ Հայաստանի Հանրապետություն դեղափոխվել է յետ, միայն Արեմտյան Հայաստանի կառավարությունը սպառված է իրենց իրավունքներու պաշտպանությամբ։ Ըստ այդ պարոն Հարությունյանը խորհուրդ տվավ Արցախի Հանրապետության կառավարությունը բանակցություններու սեղանի շուրջ նստել Արեմտյան Հայաստանի կառավարության հետ։ Պատմապանը մանրամասնորեն ներկայացուց բնակիչներուն հուզող հիմնական խնդիրները, կարևորելով փախստականի կարգավիճակի ստացումը եւ առանցին բնակավայրի կառուցումը, որը հնարավորություն կուտա պահպանել Շուշի քաղաքին հադուկ կոլորիտը։ Բոլսահայությունը մտահոգված է Իստանբուլի մեջ գործող Սուրբ Փրկիչ հայկական հիվանդանոցը գործընթնելու հարցով։ 2013 թվականին Թուրքիա իշխանությունները չեղարկած են ազգային փոքրամասնություններու հիմնադրամներուն մեջ ընտրություններ կատարելու գործող կանոնագարքը։ Հաջորդ տարիները նույնպես չի հաստատվեցավ նոր կանոնագարք։ Ագոստ Չապատատերտի հայերեն բաժինի գլխավոր խմբագիր Բագրատ Էստուկյանը ներկայացուց թե այդ ժամանակ Սուրբ Փրկիչ հայկական հիվանդանոցին մեջ, որը հիմնադրամի գարկավիճակ ունի, ընտրությունները արգախվեցին։ Մինչև ներգաբահը նոր կանոնակիր չկարողացան պատրաստել, խոսակցություններ կան, որ նոր կանոնակիր կարող է ելնել, սակայն միևնույնն է, չեն կարողանալու հիվանդանոցի կորձաթիր խորհրդի ընտրությունները անցկացնել։ Այս մեր ամենամեծ հաստատությունը քրավելու փորձ կարող է ելնել։ Խոսքը 188 տարվա հաստատության մասին է, որը համայնքը գահամարի ազգային հիվանդանոց, այն իր մեջ ունի նաև դարեցներու խնամքի բաժին։ Վիեննայի մեջ տեղի ունենա միջազգային քիդաժողով Արցախի հուշարձաններու խնդիրի շուրջ, այս մասին տեղեկացուցած է Մայրաթորը։ Մայիսի 13-ին 14-ը Վիեննա և Զալցբուրգ քաղաքներուն մեջ կկայանա մշակույթը հակամարտություններուն մեջ հարավային Կովկասն այսօր խորակիրով քիդաժողով։ Առանց Արցախյան 44-օրյա պատերազմեն յետ Ադրբեջանի բռնազավթված զարածքներուն մեջ հայկական ժառանգության պահպանության խնդիրն է։
Մշոջարան դիրգազմված է 12-րդ տարի վերջը արեմդյան Հայաստանի փապերտ քաղաքի Դանուդեր Աստվածադուրի պատվերով 1205 թվականին ջարնդիրը դարված է Մուշի Սուրբ Արգելոց վանք, վանքի գլխավոր սրբություններեն մեկը, այդտեղ գտնվի 810 տարի, մինչև 1915 թվականը։ Հայ ժողովրդին գոտորել է ու հայ բնակավայրներն ու հայկական եկեղեցիները ավիրվել է, բացի թուրք չարտարարները ոչնչացուցած են նաև այնտեղ բահված հազարավոր ցերակրեր։ Մեծ թիվով ցերակրեր հայրենասեր հայեր ու անձնազոհության շնորհիվ փրկված են ոչնչացվել է, անոնց մեջ մեկը 28 կիլոգրամ գշրող մակաղաթյա հսկա Մշո ջարնդիրն է։ 13-14-րդ դարերուն, երբ բարձր հայքի մեջ մեծ վեր էլ կապրած է քրչությունն ու մանրանկարչական արվեստը, առավել հայտնի կետրոն էր Երզնգայի ավակ վանքը, որտեղ քրված և զարգաց է հայերեն այս ամենամեծ ցերակիրը։ Այժմ Երևանի Մատենաթարանին մեջ կգտնվի 601-ը, 17-ը կբահվի Վենետիկի մեջ, 1-ը Վիեննայի։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։Սալովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։